Արցախցի հաշմանդամ երեխաների համար, հետո ուղակի արցախցիների, նաև պայթյունի զոհվածների երեխաների համար Ստեփանակերտում ու ոչ մի կատեգորիկ ընդհանրապես նշույլ չի եղել, այդ ինչ եմ ասում, որովհետև չի եղել խոսակցություն, որ մեզ ուզում են հանեն կամ կարողը հանեն, կամ օրինակ եթե հանելու է լինեին, կարծում եմ կարելի էր քաղաքակիրտ ասել, որ գիտեք, կարող եք դուրս գալ մի շաբաթ հետո կամ 10 օր հետո, առավոտյան այսօր մեր բարերարներից մեկը շատ մեծ քանակությամբ օգնություն էր բերել, կոշիկներ, որը մենք պիտի Գեղարքունիքի մարզ տանենք մի քանի օր հետո, որտեղ Գեղարքունիքի մարզի սահմանամերձ գյուղի երեխեքի համար, 1000 երեխայի համար պատրաստել ենք նվերներ, պատրաստում ենք հայ ազգի հետ միասին։ Այսօր, երբ որ առավոտյան 7-ին կամավորներս ընտեղ են եղել, որ ընդունեն այդ նվերները, կամավորներիս ասել են, որ ձեր վեշմեշոկը հավաքեք, չգիտեմ, շենքի աշխատակից ա եղել, չի ներկայացել, ու то есть դրան ինչ հիմքով էլ է տրված, այսինքն բարեգործական չէ, իհարկե, իհարկե ոչ։ Ինձ անձամբ Ավինյաններ միջնորդել էին քպական ավականու անդամ Կիման Աբրահամյան եւ Պետրոս Պետոյանն էր կապահին կենտրոնի հաղապետ։ Ինչու՞ է դա պայմանավորված։ Գուցե որ Բագրատ Սրբազանի կողքին եք աջակցում։ Լիա ջան, ինչի մասն է խոսքը։ Եթե դրանով չի պայմանավորված, ելի եմ ասում, մենք ամանորից դեկտեմբեր ամսից այդտեղ ենք։ Դեկտեմբեր ամսից թող մեկ անգամ լիներ այդպիսի, ես ազնիվ սպասում էի, բայց ողքի չէի սպասում, որ կարողա տենց գոնե ինձ թվում էր մի նորմալ սուտ կհորին վեր, էլի փոխարենը, բայց ասել են, գիտեք, մենք վերանորոգում պիտի անենք, բան մետա արագ դուս եկեք ստեղից, իմանալով հանդերձ, որ մենք այսօր նախապատրաստում ենք Գեղարքունիքի մարզի 1000 երեխայի համար, սահմանամերձ գյուղերի 1000 երեխաների համար նվերներ, այդ նվերների մեջ իրանք ոչ նշույլ ունեին, ինչ որ բարի գործի ոչ էլ ինչ-որ մի բան, բայց նաև փորձում են խանգարել, աստված օրնի իրանց, ամեն դեպքում վստահ եմ մարդիկ կգտնվեն հայեր, ովքեր որ մեզ կտան, նորից եմ ասում, անվճար տեղ, որտեղ մենք ոչ գրփում ենք, ոչ չրփում ենք, ոչ կոռումպացված ենք, որպեսզի կարողանանք այսօր ինչ-որ միլիոնավոր դրամներ ծախսենք, որ տեղ վերցնենք, վստահ եմ ավելի քան գտնվելու, ասեմ ավելին, արդեն իսկ առաջարկներ կան, մնում ենք մենք նայենք, տեսնենք, որ առաջարկնա մեզ հարմար, ինձ իհարկե սրանով չէ կարողանա վախեցնեք, ծիծաղալու է, ամենայն անկեղծությամբ ես որ բժիշկի նկարտացել է երեք Յոլյանի անվան պրոֆեսորին, որ հերացրել էին, ծիծաղում էի, ասում էի, դե անհնար է տենց բան լինի մեր դեպքում, բայց փաստորեն մարդիկ դե դա կհավաքեմ այդ 3000-ական դրամները, այդ բուզանդի տարածքը նորից հետ կվարձակալեմ, որտեղ ինչքան գիտեմ մոտ բավականին թանկ տարածք էր ինքը, եթե վարձակալությամբ տրվեր, այդ 3000-ները ես բոլորից կվերցնեմ ու կգամ կվարձակալեմ այդ տարածքը։ Իսկ եթե ավելի լուրջ, իշխանական պատգամավորների մակարդակով նման հայտարարությունները սորական քաղաքացու համար արդյոք վիրավորական չէ։ Իմ համար վիրավորական է, որ իրանք իշխանական պատգամավոր են, Լիա ջան։ Այ այդ է վիրավորական, ոչ թե այն, որ ինչ որ իրանք ասում են։ Վիրավորական է հայ լինելով, որ այդ մարդիկ կոչվում են պատգամավոր, կարող են ներկայացնել հայ ազգը, այդ վիրավորական է։